Նիկոլ Փաշինյանը հունիսի 16-ին իր քարոզարշավը շարունակեց Սյունիքում։ Գորայք համայնքում նա հայտնեց, որ հակապետական պաշտոնյաները պարկելու են ասֆալտին։ Ես այդ պաշտոնյաներին խորհուրդ եմ տալիս, ինքնակամ առաջկա օրերին, օրինակ, պարկել իմ նշած ասֆալտի հատվածներում սելֆի անել։ Քաջարանում վայքում Նիկոլ Փաշինյանը հայտնեց, թե Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի աշխատակիցներին սպառնացել են, որ չմասնակցեն իր երթին։ Փաշինյանը հայտնեց, թե ինչ է սպասվում նրանց։ Կապույտ չագուչը առաջինը ձեր գլխին աջարդվելու։ Պողպատե հեղափոխության էպիկենտրոնը լինելու է Սյունիքի մարզը, հետո Վայոց ձորի մարզը։ Նիկոլ Փաշինյանին հազանգել են նաև Գազպրոմ Արմենիայի աշխատակիցներին ուղղորդելու մասին՝ գնալ հանրահավաքի կամ ընտրել որևէ մեկին։ Գազպրոմ Արմենիայի ցանկացած աշխատող ով այդպիսի գործունեությամբ կզբաղվի, մինչև հուլիսի 15-ը ազատվելու առնվազն աշխատանքից, էլ չեմ խոսում քրեական պատասխանատվության մասին։ Կդատվեք, հատ-հատ։ Ընտրակաշարքը նկարանելու համար քաղաքացիական պայմանագիրը պարգևա վճար է խոստանում, ապացույցներն էլ կփոխանցեն իրավապահներին։ 500 000 դրամ պարգև յուրաքանչյուր այդպիսի տեսագրության համար։ Փաշինյանը հայտնեց, որ այս պահին 55 հոգի ընտրակաշարքի գործով քննվում են։ Փաշինյանի ձևակերպմամբ իրավապահներն առաջկա օրերին առատ բերքահավաք են խոստացել։ Փաշինյանը խոստանում է դա առավել առատ դարձնել։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։